Սոսկալի մանրամասներ, նորածինների արքու վաճառքի վերաբերյալ, հետ մահու քրեական գործ երեխաների վաճառքի վերաբերյալ։ Հիմնադիր խորհրդարանի մամուլի խոսնակը իր Facebook-յան էջում գրել է, որ տեղեկություններ են հայտնվել երեխաների վաճառքում Վաղամերիկ Ռիտա Սարգսյանի մասնակցության վերաբերյալ։ Նա նշում է, որ բազմաթիվ բողոք դիմումներ Ռիտա Սարգսյանի կենդանության օրոք անպատասխան են մնացել, սակայն նրա մահից հետո դիմումները արխիվից հանվել են և կրկին ուղարկվել քննության։ Նա նշում է, որ կասկածներ կան Ռիտա Սարգսյանի մահվան առեղծվածի վերաբերյալ։ Մասնավորապես, նրա կարծիքով, Ռիտա Սարգսյանի մահը բեմականացում է եղել քրեական պատասխանատվությունից խուսափելու նպատակով։ Ըստ մամուլի խոսնակի, վերոնշյալ բողոք դիմումների գծով հարուցվել է քրեական գործ, դիմումներից մեկը նույնիսկ գրել է հենց գողացված և վաճառված երեխան, որն արդեն 19 ամյա երիտասարդ է։ Նրան իր որդեգրած ծնողները պատմել են եղելությունը, իսկ նա դիմել է համապատասխան մարմիններին, պարզելու իր իրական ծնողներին և պարզելու ինքը որդեգրված է, թե իրեն գնել են։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Երեկվանից հոդվածներ են ուղարկում տարբեր կայքերից և Facebook-յան էջերից, որտեղ գրված է, թե սույն թվականի հոկտեմբերի 19-ի ԱԺԸ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստի ժամանակ զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկելիս արտահայտության նախարար պարոն Կարեն Անդրեասյանը իմ անունն է հնչեցրել որպես հայտնի ֆեյք։ Հոդվածում ազգանունը տարասխալով կամ վրիպակով գրելուց հետո շարունակում են իբրև պարոն Անդրեասյանի միտքը և փորձում տպավորություն ստեղծել, որ մարդկանց անվանարկող ֆեյք եմ ես։ Անկեղծ ասած, կարդացածից չհավատացի, քանի որ մեծ հարգանք եմ տածում պարոն Անդրեասյանի հանդեպ և իմանալով հանդերձ նրա գրագիտության և պրոֆեսիոնալիզմի մասին, վստահ եմ, որ նա երբեք որևէ մեկին նման կերպ չէր անվանի անմեղության կանխավարկածը, հաշվի առնելու սկզբունքից ելնելով, և այո, ես ճիշտ է, և դիտելով 1 ժամ 44 րոպեանոց տեսանյութը և ուսումնասիրելով ամեն մի բառ և արտահայտություն, հասկացա, որ պարոն Անդրեասյանի բերած օրինակը խեղաթյուրված էր մատուցված որպես հոդված և հաստատարժե օրենքում մեկ այլ փոփոխություն կատարել, որով պատասխանատվության ենթարկվեն այն լրագրողները, որոնք պաշտոնյայի խոսքը, որը խիստ կարևոր է հանրության համար, հանկարծ և հանկարծ կփորձեն խեղաթյուրված մատուցել քննարկումը։ Նարկումը դիտեցի և լսեցի բոլորին և պետք է ասեմ, որ երկու ձեռքով կողմ եմ օրենքում կատարվելիք այս փոփոխությունների հետ, որոնք իրոք շատ կարևոր են հանրությանը ապատեղեկատվություն տրամադրողներից գոնե որոշակի չափով զերծ պահելու համար։ Եվ վերջապես լրագրողներին ևս մեկ անգամ հիշեցնելու համար, որ ինքը անկապ բլոգեր չէ և պատասխանատու է ամեն մի տարածված ցնդաբանության համար, որի ոչ հավաստիության աղբյուրն է ստուգված, ոչ էլ հասկանալի է, թե ինչ նպատակով է գրված և այն էլ տարածված հենց լրագրողի թեթև ձեռքով։ Հանձնաժողովի ընդդիմադիր անդամներն էլ վդրուկ ֆեյքերի պահապան հրեշտակի ներն ստանձնել, թե բա մարդու իրավունքը և բլա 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 են ոտնահարում և սահմանադրություն խախտում, կարծես թե իրենց չէին մեղադրում ֆեյքեր ունենալու մեջ։ Այդ տեսարանը հուշում էր և ստիպում էր ենթադրել, որ իրենցից ամեն մեկը հավանաբար մի բրուտալնի մուշչինա ֆեյք ունի և հիմա ամեն մեկը հանուն իր ֆեյքի դեմ է այդ փոփոխությանը, և չնայած, որ շեղվել են բուն թեմայից և սխալ հասկացել օրենքում կատարվելիք այդ փոփոխության նպատակը։ Հասարակ օրինակով գրառմանս միջոցով ցանկացա ասել, որ լրատվականները, որոնք հասարակությանը իբրև փորձել էին իրազեկել, թե ինչ կա չկա ԱԺ-ում և ինչ կարևոր թեմաներ էին քննարկվել, միայն շեշտը դրել են Ռեգինա Պրազյանի նրա իբրև ֆեյք լինելու և իբրև վարկաբեկող ֆեյք լինելու վրա և մի աշխարհ դիտում հավաքել։ Միակ պատճ, ես չգիտեմ մեր երկրի վստահությունը, մեր ընտրությունը տեղյակա թե տեղյակ չի, ես համոզված եմ, որ տեղյակ չի, ու ասեցի ինչի համար չի տեղյակ, մի պարզ պատճառով, որ 20-25 տարվա դավաճանությունները բարդվել են մեր ընտրության ուսերին, և ինքը մեր ընտրությունը, մեր վստահությունը չի խուսափում այդ հարվածից և չի փորձում, ես դա իմ մտածելաձևն եմ ասում, իմ կարծիքն եմ ասում, չի փորձում որոշների նման մեր վաղվա սերունդի, այսօրվա սերունդի վրա չլուծված խնդիրներ թողնի, որ այդ խնդիրների համար վաղը կամ մյուսօրը պետք է պատասխանատվություն կրեն, պատասխան տան մեր վաղվա սերունդը, ոնց որ տվին 44-օրյա ապրիլյան պատերազմի ժամանակ։ Այո, մեր հերոսաբար նահատակված հրեշտակ դարձած եղբայրները իրենց կյանքի գնով և մենք բոլոր քաղաքացիներս պատասխան տվինք մեր կողմից մերժվածների, մեր կողմից մերժվածների
կատարած դավաճանությունների համար։ Եվ սրանք փորձում են իրենց դավաճանությունը բարդեն մեր վստահության, մեր ընտրության թիգունքին։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, ես ինչպես գիտեք, իմ ոճի մեջ ինչ տեսնում եմ, ոնց պատկերացնում եմ, ես իմ կարծիքս արտահայտվելու եմ, ես արտահայտվելու եմ եւ արտահայտվում եմ իմ կարծիքս։ Սիրելի հայրենակիցներ, Facebook-յան ընկերներ, ես իմ ընտրության, վստահության եւ անվտանգության համար պատրաստ եմ ամեն քայլի։ Ես իմ ընտրության, վստահության եւ անվտանգության համար պատրաստ եմ ընդդիմանամ մեր ընտրության, մեր վստահության ամենամտերի մարդուն։ Ինչի համար եմ ես ասում, որովհետեւ որոշ մարդիկ են, ինչ որ ես ասում եմ, բարձրաձայնում եմ, ասում են, արա դու սա սրա ախպերը, սրա քիրը, սրա հրողբոր տղեն, սրա քավորը, սրա խնամին, վարչապետի ընկերներն են, մոտիկներն են, պետք չի իրեն ծանունը շահարկեն, վարչապետի ամենավստահելի մարդիկ են, պետք չի իրեն ծանունը շահարկել, պետք չի ինչ որ բաներ ասվի։ Ես ընտրող քաղաքացիս, վարչապետին ընտրող քաղաքացիս պատասխանատու ձևով հայտարարում եմ, ես Մամել Սարհատյանս, իմ ընտրության պաշտպանս, այն պաշտպանը, որը պատրաստա իր ընտրության վստահությունը եւ անվտանգությունը պաշտպանի իր սեփական կյանքի գնով, այդ պաշտպանը հայտարարում եմ Մամել Սարհատյանին, ինձ ոչինչ չի հետաքրքրում, ինչ չի հետաքրքրում խնամի, մտերիմ, հայր, մայր, եղբայր, ընկեր, ուսանողական ընկեր, ապրած ընկեր 15-20 տարով, անցած ճանապարհի ընկեր, ինձ ոչինչ չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իմ ընտրության վստահությունը, իմ ընտրության անվտանգությունը, որ պաշտպանված լինի։ Ինձ հետաքրքրում է միան ու միան, որ իմ ընտրությունը օր-օրի հիասթափություն չապրի, այսինքն ինձ հետաքրքրում է, որ իմ ընտրությունը օր-օրի հիասթափության չապրեցնեն այն մարդիկ, ովքեր իմ ընտրության շնորհիվ եւ իմ ընտրության եւ իմ վստահության շնորհիվ իրենց վստահվել են ինչ որ կարգավիճակներ։ Նորից եմ ասում, ես կնդիմաման վարչապետի, իմ ընտրության, իմ վստահ, որ ասում եմ իմ ընտրություն, իմ վստահություն, դա նշանակում է վարչապետը, սիրելի Facebook-յան ընկերներ եւ հայրենակիցներ, իմ ընտրության ամենամտերիմը դա Հայաստանի Հանրապետության աշահախնդիր, անկոտրուն, անդավաճան, ընտրող քաղաքացին է, որը գնացել է ընտրատեղամաս եւ իր ընտրությունով, իր վստահությունը, իր աջակցությունը հայտնել է երկրի վարչապետին։ Եվ այդ քաղաքացիներից մեկը